քրեական արդարադատությունը այսօր օգտագործվում է միակողմանի, դարձել է մահակ, զսպման գործիչ որոշակի շրջանակների կամ լռեցնելու համար, ընդհանուր հանրության լայն շրջանակների համար նաև ազդակ, որ եթե հակառակ կարծիք, այլ մոտեցում լինի կամ աջակցություն ինչ-որ բանի, շատ հավանական է, որ նույն հետևանքը առաջ ի հայտ կգա, հա, եւ սա արդեն շատ մտահոգիչ է նաև այն առումով, որ փաստացի մենք տեսնում ենք որոշակի պրոցեսներ, դատական գործեր, որոնց պարագայում շարքային ուսումնասիրողի մոտ, եթե նույնիսկ մասնագետ չլինես, կարող ենք վերցնել պատահական մի քանի նմանատիպ գործեր, օրինակ, ձեր նշած վերջին գործերից մեկի պարագայում այն հոդվածը, որ որակումը տեղի էր ունեցել, հա, բանին, սահմանադրական կարգը բռնի տապալելուն ուղղված կոչերը, իշխանությունը զավթելուն, մի քանի գործ վերջին շրջանում մենք ականատես ենք եղել, որ հարուցվել են։